Երկրի հյուրասրահում կբարձրացնենք հարցեր, կհնչեցնենք կարծիքներ, կներկայացնենք մասնագիտական վերլուծություններ։ Պարբերաբար կքննարկեն երկրում և տարածաշրջանում ծավալվող քաղաքական կարևորագույն իրադարձությունները։ Կանդրադառնանք երկրի տնտեսությանը, կհասկանանք, որոնք են ոլորտում արկախնդիրները և կորոշենք մեր անելիքները։ Խոսենք երկրի սոցիալական խնդիրների և դրանց լուծումների մասին։ Այն ամենն, ինչ վերաբերում է մեր ազգային ինքնությանը, կներկայացնենք ինչպես հարկներ։ Մշակույթ և երիտասարդություն, երիտասարդություն և մշակույթ, քննարկելու ենք ինչ կարող ենք ու ինչ ունենք։ Պատմությանը կնայենք շիտակ հայացքով, սրբագրելով տասնամյակներով կեղծված էջերը։ Մեր ազգային մշակույթը կներկայացնենք փաստագրական ֆիլմաշարով, հանգամանալից ու համապաշտպան։ Հայրենի Արցախ, հայրենի հող, մայր Հայաստան։ Որտեղից է սկսվում մեր պատմությունը, ինչ պետք է սովորել անցյալից, կխոսենք փաստերով։ Իսկ ահա հանգստյան օրերին ձեր սուրճի առաջին գավաթի հետ ձեզ կմիանա Բարև Երկիրը։ Օգտակար տեղեկատվությամբ, հետաքրքիր հյուրերով, բարի ու դրական լիցքերով։ Նոր նախագծերի կողքին եթերում կլինեն նաև ձեզ արդեն ծանոթ և սիրված հաղորդումները։ Կարաճարկենք խնայողական, բայց և համեղ ճաշացանք։ Երկրի մարդկանց հետ կծանոթանանք իրենց իսկ միջավայրում։ Մասնագիտական խորհուրդներով կօգնենք պահպանել առողջությունը։ Կպատմենք սպորտային նվաճումների և մարզաշխարհի նորությունների մասին։ Կազմակերպենք անմոռանալի ճամփորդություններ հայրենի երկրում և իհարկե կշարունակենք զարմացնել հրաշքը դարձնելով իրական։ Կշարունակենք ցուցադրել նաև համաշխարհային կինոարտադրողների կողմից նկարահանված գեղարվեստական և փաստագրական լավագույն ֆիլմերն ու սերիալները։ Բաժանորդագրվեք մեր YouTube-յան և Telegram-յան ալիքներին, ինչպես նաև հետևեք Երկիր Մեդիայի Facebook-յան էջին։ Երկիրը, երկրի մասին։ Երկիրը, երկրի համար։